Նոյեմբերի 16-ին վաղարշաբաթ խոշորացված համայնքի ՏԻՄ ընտրություններին Հանրապետություն կուսակցությունը մասնակցում է ամիսներ առաջ Գյումրիում տեղի ունեցած ընտրությունների սցենարը թույլ չտալու Գյումրի 2 օպերացիան բացառելու նպատակով։ Կուսակցության ցուցակը գլխավորող անկուսակցական Հարություն Մկրտչյանն ու կուսակցության քաղաքական խորհրդի անդամները լիահույս են, որ վաղարշաբաթցիները ընտրությունների ժամանակ կքվեարկեն խղճի մտոք, ոչ ասելով Հայաստանի անկախությունը սակարկողներին, մերժելով Կիրիենկոյի գրպանային թեկնածուներին, Հայաստանի համար Թաթարստանի ապագան տեսնողներին, այսպիսով փակելով Հայաստանի Հանրապետության գուբերնիզացման դուռը։ Հանրապետություն կուսակցության քաղխորհրդի անդամ Անահիտ Ադամյանը նշում է, կուսակցությունը ինչպես 2026-ի համապետական, այնպես էլ վաղարշաբաթի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու է խաղաղության եւ զարգացման օրակարգով, քանի որ, ինչպես ինքն է ասում, պատերազմները սկսվում են ու ավարտվում, իսկ խաղաղությունը բացում է անվտանգության եւ զարգացման դռները։ Անահիտ Ադամյանը նշեց նաև. դեմ են մեր երկիրը մաս-մաս վաճառքի հանողներին, որ հույս ունեն նորից այդ գնով գալ իշխանություն եւ իշխանություն գնել, որ հույս ունեն վերադառնալ ու մեզ վերադարձնել 20-րդ դար, իրենք 21-րդ դարի կողմնակիցներն են։ Նաև այդ նպատակով են մասնակցում են վաղարշաբաթի ընտրություններին, որովհետև սահմանամերձ մեր հայրենիքում, ըստ Ադամյանի, զինվոր ենք բոլորս ու հարկ եղած դեպքում կռվելու ենք բոլորս։ Վստահաբար լավ է լինելու։ Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար Ռոմիկ Մխիթարյանն էլ նկատեց Հանրապետություն կուսակցության ուղին պայքարի մասին է։ Այդ պայքարն էլ ուղղված է եղել բոլոր նրանց դեմ, ովքեր խոչընդոտել են մեր պետության լիարժեք անկախությանն ու ինքնիշխանությանը։ Մենք պայքարելու ենք ընդդեմ բոլոր այն հին ու նոր բոլշևիկների, որոնք ցանկանում են Հայաստանը ներքաշել էլի նյութենական պետությունների մեջ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հասնենք մեր նպատակին ունենալ ինքնիշխան, հպարտ եւ անկախ Հայաստանի Հանրապետություն։ Առաջիկա վաղարշաբաթ խոշորացված համայնքի ընտրություններում Հանրապետություն կուսակցության թեկնածու Հարություն Մկրտչյանը մեր բոլորի ջանքերով միանշանակ հաղթանակ է տանելու։ Մենք յուրաքանչյուրս պետք է ջանք չխնայենք մեր շրջապատում, մեր ընկերների, մեր բարեկամների, մեր հարազատների հետ տանենք մեր քարոզարշավը տուն առ տուն, չխնայենք ոչ մեր ժամանակը, ոչ հնարավորությունները, մենք պարտավոր ենք հաղթելու, որովհետև սա սկիզբն է, սա մարտն է մինչև գլխավոր ճակատամարտը 26 թվականի ընտրությունները, եւ ես համոզված եմ, որ 26 թվականի ընտրությունների նույնպես Հանրապետություն կուսակցությունը տանելու է փայլուն հաղթանակ։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն իր հերթին նկատեց տեղի ունեցած կուսակցական հավաքի նպատակը նախ ազդարարելն էր, որ 2026-ի համապետական ընտրություններին մասնակցելու են անպայման եւ միանշանակ սեփական ցուցակով։ Երկրորդ ուղերձն էլ վերաբերում է վաղարշաբաթի ՏԻՄ ընտրություններին, որոնք ըստ նրա դառնալու են համապետական ընտրությունների նախերգանքը։ Կան քաղաքական ուժեր, որոնք մայքային ընտրությունները փորձում են կապել քաղաքականացնելով, հասցնելով դա ու դրա արդյունքները համապետական ընտրություններում արդյունքներ գրավելու, ասում են այն ինչ որ արեցինք Գյումրիում, նույնը կանենք նաև վաղարշաբաթում եւ հաջորդ հետ նույնը կանենք Երևանում, դե եթե ուզում եք քաղաքականացնեք, դեմ չենք, մենք էլ կքաղաքականացնենք այդ եւ այս քաղաքականացնելու համատեքստում էր, որ մենք որոշեցինք, որ վաղարշաբաթի ընտրություններին մասնակցելու ենք ու մասնակցելու ենք Հարություն Մկրտչյանի թեկնածությամբ։ Ինչպես այդ պատահեց, հարցը շատ պարզ է, քանի որ Հարությունը մշտապես մեր կուսակցության հետ սերտ կապեր է ունեցել, իսկ այդ կապերը հիմնականում գաղափարական հենքի վրա են, որովհետև այդ մոտեցումները, որոնք մենք ասում ենք կամ տարբեր բանավեճերում, որտեղ Տիկին Ադամյանը կամ Հարությունը մասնակցում են ինչ-որ առումով իրար փոխ լրացնում են այդ բանավեճերում, այնպես որ այս ակնհայտ էր ու քանի որ Հարությունը էջմիածինցի է, վաղարշաբաթցի է, ես իրեն հարցրեցի, ասացի ինչ ես կարծում այս ընտրությունների առումով, ինքը ասաց, որ
պետք է ամեն ինչ անենք, որ Գյումրի 2 թույլ չտանք։ Այստեղ բանալի բառը անենքներ, քանի որ պետք է անենք, անմիջապես հաջորդեց առաջարկը, որ հարություն մենք պատրաստ ենք որպես կուսակցություն մտնել այդ ամեն ինչ անելու գործընթացի մեջ, եթե դու կգլխավորես մեր կուսակցության ցուցակի առաջին համարը։ Եվ ասեմ, որ երկար մտածելու խնդիր չկար, միանգամից համաձայնեցինք, եկանք ընդհանուր հայտարարի ու այսօր միասնական ուժերով աշխատում ենք։ Այսօր արդեն հարց է առաջանում, թե ինչ ակնկալիքներ ունեք կամ ինչպիսի շանսեր ունի կուսակցությունը կամ Հարություն Մկրտչյանը։ Ասեմ, այդ հարցը առաջանում էր Մեղրիում, երբ Բագրատ Զաքարյանը առաջադրվում էր, ընդ որում Բագրատ Զաքարյանը Մեղրիում հավաքել է 49%։ 49%։ Այդ հարցը առաջանում էր, երբ մեր կուսակից Թումանյան Սուրենը առաջադրվում էր Լոռի համայնքում, այո։ Եվ Թումանյան Սուրենը Լոռի համայնքում հավաքել է 52%։ Հարությունը Մկրտչյան ոչ բոյով, ոչ բուսով, ոչ գիտելիքով, ոչ ունակությամբ, ոչ քաղաքական հմտությամբ, որևէ բանով չի զիջում իմ լավ եղբայր Բագրատ Զաքարյանին եւ Սուրեն Թումանյանին։ Եվ իմ լավ ընկեր Բագրատ Զաքարյանը, Սուրեն Թումանյանը եւ այստեղ նստած բոլորս պարտավոր ենք աջակցել Հարություն Մկրտչյանին։ Արամ Սարգսյանը նշում է, մեծ անելիք ունեն Վաղարշաբաթի ընտրությունների ուղերձը հանրությանը ճիշտ հասցնելու գործում, ցույց տալու, թե որն է դրանց մասնակցող ուժերի քաղաքական հենքը, ինչ ապագային առաջարկում Հայաստանի համար, անկախ պետություն, թե Թաթարստանի ճակատագիրը։ Ու եթե մենք Վաղարշաբաթում հաղթում ենք, մենք նաև մի քայլ առաջ ենք բերում 21-րդ դարը մերը անելու 26 թվի այդ հաղթանակը։ Եվ այս առումով ես ուզում եմ, որ մենք բոլորս ամենայն լրջությամբ վերաբերվենք առաջիկա Վաղարշաբաթի ընտրություններին։ Դա գերկարևոր է։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս Հարություն Մկրտչյանին ընդունենք որպես մեր ընկեր, մեր եղբայր, չհամարենք, որ ինքը, չնայենք, որ ինքը կուսակցական չէ, որևէ կապ չունի, ինքը գաղափարական մեր եղբայրն եւ մեր ողջ ներուժը, կորովը, կուսակցական ողջ պոտենցիալը ներդնենք Վաղարշաբաթ համայնքում լավ արդյունքներ գրանցելու եւ լավ արդյունքներ ունենալու առումով։ Բնականաբար բոլորի մոտ հարց է առաջանում, իսկ այդ ընտրություններից հետո կոալիցիաներ կազմեք, չեք կազմի եւ այլն։ Սրանք անլուրջ բաներ են, ժողովուրդ ջան։ Ես նորից եմ ասում, որ Հարություն Մկրտչյանը ոչնչով պակաս չի Սուրեն Թումանյանից եւ կարող է Վաղարշաբաթ համայնքում հաղթել։ Բայց կոալիցիաներ կազմելու եւ այլնի թեմաները դրանք թեմաներ են, որոնք քննարկելու են միմիայն ընտրությունների արդյունքներից հետո։ Նախ պիտի նայենք, թե այդ ընտրություններում ովքեր են անցնում։ Լավ կլինի, որ ռուսական թևի ներկայացուցիչները, այն նախկին իշխանությունների ներկայացուցիչները, Հայաստանը, Թաթարստան տեսնողները Վաղարշաբաթում մերժվեն, այդ շատ լավ կլինի։ Այդ ամենամեծ նվերը կլինի, թե մեր զոհված եղբայրների հիշատակին, թե անկախության համար մարտնչած մեր եղբայրների հիշատակի համար։ Դա ամենամեծ նվերը կլինի։ Բայց եթե անցնել են իրենք այնքան փոքրամասնություն լինեն, որ որևէ բան չորոշեն։ Այս առումով ես հստակ կարող եմ ասել, որ քանի ընտրությունների քվեարկության արդյունքները չեն հայտարարվել, մենք որևէ կոալիցիայի մասին չենք խոսել։ Ինչպես այս ընտրությանը մասնակցող ցանկացած կուսակցություն ու անհատ մասնակցում է հաղթանակի համար, մենք էլ ենք մասնակցում Հարություն ջան, հաղթանակի համար, քեզ հաղթանակ եմ մաղթում։ Մեզ բոլորիս հաղթանակ եմ մաղթում եւ խոսքը սիրով փոխանցում եմ Հարություն Մկրտչյանին, որ գա այստեղ խոսք տա, թե ոնց է հաղթելու։
Հարություն Մկրտչյանը նախքան իր հաղթանակի բանաձևը ներկայացնելը նախ շնորհակալություն հայտնեց Հանրապետություն կուսակցության նախագահին, նշելով. Սիրով է ընդունել Սարգսյանի առաջարկը գլխավորել կուսակցության ցուցակն, ինչը պարտավորեցնող է իր համար։ Այսօր այստեղ ենք, որ ֆիքսենք, որ վաղարշաբաթում որևէ պարագայում Գյումրի 2 չի լինելու, Կիրիենկոյի վկաները Հայաստանի Հանրապետությունում որևէ պարագայում իշխանությանը մոտ անգամ չեն լինելու եւ այդ ուղղությամբ մենք ոչինչի առաջ ուղղակի կանգ չենք առնելու։ Ես պիտի խնդրեմ քարոզարշավի ընթացքում առաջադրված բոլոր քաղաքական ուժերը գործեն մաքսիմալ բաց։ Վաղարշաբաթին պիտի տեսնի Ռոբերտ Քոչարյանի գրպանային տեխնացուին։ Վաղարշաբաթին պիտի տեսնի Կիրիենկոյի գրպանային տեխնացուին վաղարշաբաթում։ Եվ այո, մենք որ ասում ենք գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, Կիրիենկոյի վկաները խնդիր են դրել վարդանիկներով կամ այլ իկերով համալրելու ու Հայաստանի Հանրապետությունում իշխանություն վերցնելու, սա մենք կատակ չենք անում, սիրելի հայրենակիցներ, ու այստեղ է, որ պետք է վաղարշաբաթցիները քաղաքական ընտրություն կատարեն, թայֆայական, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների այդ տրամաբանությունից պետք է դուրս գան, որովհետև վաղ իրենց երեխաներին այդ թայֆաները վստահաբար լավ ապագա չեն խոստանում։ Իրենց երեխաների ապագան վստահաբար այդ թայֆայական մտածելակերպով ընտրություն կատարողների համար Հայաստանի Հանրապետության տեղը միութենական պետության կազմում է, գուբերնիայի կազմում է։ Դե Հայաստանի Հանրապետությունում էլ օրինակ ծայրագավառապետերի պակաս մենք տեսնում ենք, որ չկա։ Հաճախորդները անընդհատ շաբաթական մի քանի անգամ Կրեմլ այցեր են կատարում, դաբրոներ են ստանում, ռուբլիներ են ստանում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին են մոլորեցնում, վերջնանպատակը Հայաստանի Հանրապետությունը գուբերնացնելն է։ Ես իմ ուժերի ներածին չափով ամեն ինչ անելու եմ, որ որևէ մեկը հիասթափված չլինի Հանրապետություն կուսակցությանը ձայն տալու համար։ Առաջին հերթին ես կրկնում եմ եւ թիրախային կետ եմ դադարեցնում վաղարշաբաթցիներին հասցնելու, որ Ռոբերտ Քոչարյանը ունի տեխնացու վաղարշաբաթում, ժողովուրդ։ Եթե ձեզ խաբել է սիրելի վաղարշաբաթցիներ, որ Ռոբերտ Քոչարյանը չունի տեխնացու, դուք խաբվել եք, ձեզ խաբել են։ Նա գլխավորում է հաղթանակ դաշինքը եւ հայ հեղափոխական դաշնակցության կողմից առաջադրված տեխնացու է եւ այն լուրերը, որ վաղարշաբաթում տարածվում են, թե ինքը կապ չունի Ռոբերտ Քոչարյանի հետ, լեկտի սուտ է ուղղակի։ Ռուսաստանի Դաշնության մյուս հաճախորդները եւս ունեն տեխնացուներ վաղարշաբաթում։ Ես խնդրում եմ ձեր ընտրությունը կատարելիս նախ վաղարշաբաթ խոշորացված համայնքում իմ ամենամեծ առաքելությունը կհամարեմ եւ ինձ հաջողված քաղաքապետ կհամարեմ այն դեպքում, երբ որ տեսնեմ վաղարշաբաթը հաշտ եւ համերաշխ։ Հաշտ եւ համերաշխ, իսկ այդ հաշտության եւ համերաշխության գնալու ճանապարհին հորդորում եմ բոլորիդ որևէ մեկի հետ ժողովրդական լեզվով ասած վատամարդ չլինեք։ Որևէ մեկի հետ, այդ թվում նաև Ռոբերտ Քոչարյանի տեխնացուի գրպանային։ Մոտենում են ձեզ ասում են մեզ ընտրեք։ Սիրով, ժպիտով, նայեք ու պատասխանեք իրենց, որ այո դուք իրենց եք ընտրելու։ Բայց 10 վայրկյանում, երբ որ դուք կլինեք ընտրախցիկում քվեարկություն կատարելու, 10 վայրկյանում ձեր մտքի, ձեր խղճի կամոք ընտրություն կատարեք եւ այդ 10 վայրկյանի հեղափոխությունն ու իշխանության վերցնելու գործընթացը դուք ինքներդ ավարտին հասցրեք։ Մեր հայրենակիցները ունեն 10 վայրկյան Ռոբերտ Քոչարյանի Կիրիենկոյի քաղաքական տապանակարը քաշելու համար 10 վայրկյան մտեք քվեարկացիք ու կատարեք ձեր ընտրությունը։ Որևէ մեկի հետ վատամարդ չլինելով, որևէ մեկի հետ, չգիտեմ, ներանձնային, միջանձնային հակամարտությունների մեջ չմտնելով։ Սա շատ կարևոր է, որովհետև հիմա մարդավորս, եթե կուզեք անգամ հոգևորսների մի խմբակ է հավաքվել, որ վաղարշաբաթում խաբում են, թե մենք Ռոբի տեխնացուն չենք,
Ռոբե այստեղ տեխնացու չունի, Ռոբեմ ասում, որովհետև ի վերջո Քոչարյանն էս վերջին հարցազրույցի ժամանակ հաստատեց, որ տան անգամ իրեն տիկին Բելան է Ռոբ ասում։ Դրա համար։ Այլևս պաշտոնապես կարող ենք նրան այդպես դիմել։ Ունի տեխնացու, մասնակցում է այդ տեխնացուն, մոլորեցնում է ձեզ։ Ռուսաստանի Դաշնության պետական հեռուստաընկերություններից առավոտից երեկո Հայաստանի Հանրապետության դեմ ցուցմունք տվողն էլ ունի տեխնացու։ Նա էլա ձեզ մոլորեցնում, բոլորի դեմքներին ժպտացեք և ընտրության օրը նոյեմբերի 16-ին ընտրեք իրական երրորդ ուժ, երրորդ համարի տակ հանդես եկող, քվեաթերթիկ համար 3 Հանրապետություն կուսակցություն։ Ժողովուրդ ջան, ո՞նց է լինելու։ Ո՞նց է լինելու։ Ո՞նց է լինելու վաղ շաբաթում։ Հայաստանը գուբերնիա դառնալու է։ Շնորհակալ եմ։ Նշենք, որ Հանրապետություն կուսակցության համարը քվեաթերթիկում 3-ն է։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։